Բարև ձեզ։ Այսօր մենք ձեզ ողջունում ենք CJ-ից։ Մոլորվել էր Թոմասը։ Ձեզ այսօր ողջունում ենք CJ-ից։ Տա-դա-դա-դամ։ Գնանք ներս նայենք, հա։ Մուտքից մեզ դիմավորում է այսպեսի քաղցր զոնա, հլնենք ինչ պուպուշ բաներ ունեն, հլես բավարականի գույնը։ Երեխեք շատ սիրուն բրենդավորված կառոպկաներ ունեն, երևի թե իրենց take-away բաների համար է։ Իմ ամենասիրած համադրությունն է ռոզովի ու օրանժովի։ Բայց ինչ սիրուն են։ The cafeteria zone. Let's go. Смотрите, то есть вы слышите, какая хорошая тут музыка играет? Это первый зал, ребят. Շատ камерная атмосфера. Извините, я не могу говорить на армянском, когда Կամերային մթնոլորտ է տիրում այստեղ։ Այո, շատ ույուտնի։ Շատ հարմարավետ։ Այսինքն ինքն իրանով մոդիկ են սեղանները եւ այլն, բայց ոչ մեկին չի խանգարում, որովհետեւ sense ատմոսֆերան այնց է, որ ցած relax հանգիստ նստած Ու լուսավորությունը, դասավորությունը, ծաղիկները։ Երեխեք։ Հիշում եք, չէ՞ որ ես խնդրում եմ ծաղիկների համար նոր զոհ եմ գտել։ Мне очень нравится это хали. Ուզում եմ ձեզ ցույց տալ այս սեղանը, смотрите, շատ հետաքրքիր լուծում է ինտերիերային այս միջավայրին։ Եթե օրինակ չգիտեմ, ինչ որ մեծ կամպանիա է, ուզում եք գաք завтрак անեք, brunch եւ այլն, brainstorm, կարող եք հանգիստ գալ այստեղ։ Այստեղի երաժշտության ուժգնությունը շատ հարմար բարձրության է, ճիշտ է արտահայտվում։ Այսինքն այնպես է, որ խոսակցությանը չի խանգարում, հանգիստ կարող եք հաղորդակցվել ու անգամ brainstorm անել։ Գնանք հաջորդ սրահը բացահայտենք։ Երեխեք առաջին զալից դեպի Էսկոմ սկսվում է երկրորդ զալը ու ինքը իրականում սենց ընդարձակ տեղ է, էլի սեղանները ոնց որ մոտ են, բայց вообще չի խանգարում, ստեղ կա նաև բարնի զոնա, մի հատ դուզեմ բարնի զոնա ու իրանց սենց սիրուն աթոռներով ու նայում են ստեղից դեպի այսօր փողոցն է Հյուստեն փողոցը։ Չէ, մի հատ նոյեք։ Մի հատ կգասու էս նկարես։ Լուրջ ասում, սա բոլոր ամերիկյան կինոների առավոտ է։ Երեխեք շատ լավ է։ Ստեղ սենց փոքրիկ սեղաններ են ու մի հատ ընդհանուր, կստати ես մեր սեղանն է, սենց ընդհանուր մեծ է, մի 6-7 հոգու համար կարան նստեն, լավ մի քիչ։ Մենք ստեղ ենք նկարելու այս ֆոնին, այս հայլու մեջ։ Հենց ասում էի мы находимся в заведении CJ. Ուզում եմ ասել, sense մի հատ աղջիկական սիրուն նյուանս, որ բոլոր աղջիկների մոտ կապ չունի դա հայելի է, ինչ որ պատոհան է եւ այլն, իրանք անցնելուց իրանց են նայում եւ այստեղ ամենուր հայելիներ են եւ դու կարող ես անդադ քեզ տեսնել։ Դուք գիտեք մենք ոնց ենք սիրում հայելիներ, երեխեք։ Hello. Հետո էլի hello, հետո ֆրանսիա էլի hello։ Դա։ Արի։ Երեխեք, մենք գտնում ենք։ You know. Ստեղ մի կաբինկա է, բայց հարմար է ու մեծ է ոնց որ։ Տեղ կանենք երեքով։ Հələ բայց սիրուն է, խնդրեմ, մի հատ ուշադրություն դարձեք այս փայտային վիճակից, ոնց ենք անցում անում այս վարդագույնին, ու ինչքան սիրուն է սա։ Այս ոնց են ասում պլիտկեն, շատ սիրուն է։ Ու էլի հայելի երեխեք։ Ու ասեմ ձեզ իմանաք, շատ լավ ֆոտո գալիս։ Հիմա գնում ենք հեսա հաց ուտենք երեխեք։ Մենք լիքը պուպուշ բաներ ենք պատվիրել, հեսա կտեսնեք։ Ուրեմն սիրելիներ, ողջունում ենք ձեզ մեր ոդկասթային հատվածում, մեր էպիզոդի ոդկասթային հատվածում։ Այսօրվա մեր քննարկման թեման The power of first impressions, առաջին տպավորության ուժն ու ազդեցությունը։ Սիրելիներ, այս թեման սկսելու համար, Ասկանաս։ Արեգնաս։ Այս թեման սկսելու համար ազդարարում եմ օրվա առաջին հարցը։ First question. Այո։ А как это называлось? Кто хочет стать миллионером? Нет. Այո։ Нет. Господин ведущий, հա, что где այսպեսով առաջին հարցն է, ինչպես եք դուք կազմում առաջին տպավորություն, ինչն եք ֆիքսում, այս առաջին հանդիպումների ժամանակ շատ ուշադրությունը առաջինը գրավում։ Երեխեք մեր դեսերտն եկա, բլին սիրունը։
Սկսենք նրանից, որ ես ամենաառաջին նայում եմ մարդու ձեռքերին, այդ իմ համար շատ կարևոր է, եթե իրանք խնամված են, սիրուն եղունգներ են ու սիրուն շարժ ունի այդ մարդը, ուրեմն միանգամից ինձ լավ կարծիք է ձևավորվում։ Երբ որ իրանք միմիկաները մաներան ու շարժ ու ձևը չափված ու ձևված է, այդ շատ սիրուն երևույթ է իմ համար ու դրանից երբ որ ես տեսնում եմ որ մարդը այդ ամեն ինչը ունի, սկսում եմ ոնց որ մարդուն միանգամից լավ նայել։ Ու հետո իհարկե աչքերը, գլազա չիկո։ They never lie։ They never lie։ Եղեք իմ առաջին տպարությունը Milfեից։ Ունենց հավեսն է։ Ես քաղցրից իր առաջին, բայց ինձ դուրս գալիս է։ Առաջի տպավորության հետ կապված, ասեմ, որ միշտ չեմ հասկացել այն մարդկանց, ովքեր ասում են, որ տենց տեսքը եւ այլն вообще ազատություն չունի, որովհետեւ բնականաբար առաջի անգամ երբ որ դու տեսնում ես մարդուն, ամենաառաջի բանը, որ նկատում ես, դա իր հագու կապն է, դա իր խնամվածությունն է եւ այլն, ու չեմ կարա առանձնացնեմ կոնկրետ ինչ-որ բան, որին ես ուշադրություն եմ դարձնում, բայց համենայն դեպս այս ընդհանուր կոմբոն է, իր խնամվածությունը, իր տեսքը, իր հոտը, իր պահվածքը, դաժե առանց խոսալու, թե իր շարժու ձևը, ինչ արեց, ոնց արեց եւ այլն, բնականաբար շատ մեծ ազդեցություն ունի իմ առաջի տպավորության վրա, որը որ միշտ կարա լինի խաբուսիկ։ Առաջին տպարությունը արտաքին ինչ-որ էլեմենտներով է պայմանավորված։ Իմ համար առաջին sense չգիտեմ հագու կապ եւ այլնից զատ ուշադրություն եմ դարձնում մազերին, որ մաքուր լինեն։ Հոտը նշեցին, ես այդ մոռացել էի, բայց այդ իմ համար ահավոր կարևոր է ու ես sense հակված եմ այն կարծիքին, որ ինչքան էլ արտաքին եւ այլ ազդակներով պայմանավորված առաջին կարծիքը սխալ լինի, հոտը դա մի բան է, բույրը մարդու արամատը, որ ինքը չի խափում։ Հոտերով պայմանավորված դու կարաս որոշես դու այդ մարդու հետ կարաս շփվես թե չէ, ու իմ մոտ համենայն դեպս տենց է, որովհետեւ այսքան ժամանակ ինչ հարցում սխալված լինեմ, հոտերի հարցում չեմ սխալվում։ Եթե տվյալ մարդու ցանած օծանելիքը իր հավանած հոտերը ինձ խեղդում են, հաճելի չեն, ես ինչ-որ կանքի ինչ-որ փուլում իր հետ էլ չեմ կարողացել շփվել։ Չգիտեմ, այդ չափածուցված թեորիա է, որին ես հակված եմ հավատալ, որ հոտով պայմանավորված լիքը բան կարելի է հասկանալ ձեր ընդհանրությունների մասին։ Ես իրականում չեմ ֆիքսվել երբեք դրա վրա։ Այսինքն կարա մարդ դուխից հանած լինի, որ ինձ այդքան էլ դուր չի գալիս, բայց ես ասում եմ, որ нет, я не буду с ним общаться։ Չէ, դες չէ, բայց ինչ-որ բայերի են, որ շատ են ռազմագլասյաները լինում արդեն։ Երեխեք, մենք այսօր CJ-ում ենք ու ես այսօրվա outfit check-ն եմ սկսում, հագել եմ Asos-ից sense սվիտերը, ինքը ավելի երկար է, տակն եմ դրել, հորքուրիս յուբկան է, իր ուսանող ժամանակվա յուբկան է, սապոգներս Paoli։ Այսօր մի քիչ բան եմ ցույց տալու, կուրտկա սպայսակից մեջ է, հավես չունեմ հանեմ, մատանիներս սրանք Հայաստանի վերնիսաժից են, սա Թիֆլիսի վերնիսաժից է, սա custom made for me, այս մեկը էլի Թիֆլիսի վերնիսաժից։ Այսօր շատ բան չունեմ ցույց տալու իրականում, թեթև եմ, բայց սիրուն եմ հագած։ Это деталь моего образа, моя сумка Stradivarius եթե չեմ սխալվում։ Չգիտեմ, կոշիկներս նորից ասեմ, մի հատ ներքևից էլի վերև բարձրացի, կոշիկները Zara են, խնդրում եմ մի նայեք, որ կեղտոտ են։ Юбка Zarina, топа Stradivarius и костюм моего папы։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, երեխեք, իմ outfit-ի ժամանակ մոռացա ասեմ, չեկի ժամանակ մոռացա ասեմ, որ եղունգներ սարքին եմ։ Ես կարամ իմ նախորդը ցույց տամ, ոչինչ չի փոխվել։ Они всё равно красивые։ Շապիկ Stradivarius, վերնա շապիկ H&M, կուրտոչկա Vintage 90-ականներ America, ինձ հասել է շատ առեղծված այն ձևով, ինչ որ մորքունեստում պասելկային 90-ականներին ուղարկել, իրենք չէին բացել, մի 2 տարի առաջ բացին ինձ հասավ։ Տաբատ Zara, կոշիկի мои любимые Adidasики, շոտ եմ Ой, это սիրում։ очень дорого։ Կարծես թե վերջ։ Չունեմ, չէ, ինչ որ ուշվան չկա, չէ՞ վրաս։ Ականջներս տեղում են, տեղում է։ Այսքան է այսօրվա համար։ Մեզ մոտ մի քիչ չին փոփոխություն է տեղի ունեցել, Թասոսան այլևս Թասոսայել է, որովհետև մեզ միացել է Елизара։ Елизар, здравствуйте. Мы хотим обязательно, чтобы вы рассказали нам, из чего состоит ваш лук. Ага. Здравствуйте. Конечно же, значит, начнем, да, с вот этой потрясающей штучки. Ага. Это Pull&Bear просто. Вот. Класс. Я несколько лет назад... Которая нас зацепила. Несколько лет назад купил. Дальше что? Футболка. Футболка Uniqlo. Угу. Вот. Штаны просто Adidas. Конверсы. Откуда это? От бывшей досталось мне.
Вот. Очки. Очки подарили, вот я не знаю. И откуда. сережка классная. Соф, сними. А сережка тоже подарок. Кольцо я нашел на свопе. Это подарок от другой бывшей. А это Ай, кольцо... какие хорошие воспоминания у вас. от бывшей. Да. А это кольцо из бутылки из-под джина Monkey 47. Вот, просто забрал себе. Класс. Вот. Добро пожаловать, Стасу Саел. Спасибо. Хорошего времяпровождения, Спасибо. было приятно Я тоже. ознакомиться с вашим луком. Спасибо. Next question. Վերադառնալով արդեն այս կետին, ինչ եք կարծում ձեր առաջին տպարությունները, որ դուք կազմում եք, իրենք հիմնականում ճիշտ են լինում, թե հետո ոնց որ անակնկալներ են ձեզ մատուցում տվյալ մարդիկ։ Vlog. Կողմ եմ այն մտքին ավելի շատ, որ ես մարդկանց հետ շփվել եմ, sense սկզբից իրանք ինձ չեն դզել կոպիտ ասած, sense էլ не по полкам не складывалось, да. Ես շատ խիստ կապում եմ դա նրա հետ, երբ որ ես շատ բավականին մեծ տարիքում գտա իմ ստիլը, вообще ինձ պահելու, ոչ թե պահելու ձևը, այլ ավելի շատ ինքնարտահայտվելու հենց ինչ որ մեյքափի տեսքով, շորերի տեսքով եւ այլն, ու հասկացա, որ առաջ այն ինչ որ ես կրել եմ ու ունեցել եմ, եղել է շատ խափուսիկ իմ մարտեսակի հետ կապված ու միշտ իմ մտքում այնա, որ ես չեմ կարա միանշանակ կարծիք կազմեմ մարդու մասին, մենակ դրանից ելնելով, հա։ Շատ դեպքերում մոտ եղել է լրիվ հակառակը, այսինքն որ ես կարծել եմ ըստ տեսքի մարդ կարա լինի, չգիտեմ, շատ տարօրինակ եւ այլն, ինչ որ sense լրիվ ուրիշ մարդ, բայց իրականում դուրս եկել շատ նորմալ։ Կարող եմ ասեմ, որ հիմնականում սխալվում եմ առաջին կարծիք կազմելիս, ու ես վերջերս եկել եմ այն եզրակացության, որ ավելի առաջին տպավորությունը, առաջին անգամ որ մարդկանց հանդիպում եմ, մի քիչ sense դիստանցիա եմ պահում, մինչև այսպես էլ ժամանակ եմ տալիս, որ առաջին կարծիքի վրա չհիմնվեմ, ու ասի որոշ ժամանակ, որ այսպես ասած առաջին հիմնարար կարծիքը հիմնված լինի մի քանի տարբեր փուլերի, իրավիճակների եւ այլ ազդակների հիման վրա, ոչ թե միայն այդ արտաքին դատողությունների, որոնք կարող լինեն շատ սխալական, որովհետեւ կարան հիմնված լինեն ինչ որ կարծրատիպերի վրա, որոնք ես իմ ուղեղում կարամ ունենամ X արտաքին դետալի կամ դրսևորման Նույնիսկ կապված մասին։ մեր տրամադրությունից։ Այո, նույնիսկ կապված մեր տրամադրությունից։ Կարող է խոսքը, չգիտեմ, ես գունավոր մազեր չեմ սիրում, մեկի մազը կապույտ է, դրանով պայմանավորված ես չմտածեմ, որ հանկարծ վայ ինքը կարա վատ մարդ լինի։ Բայց մի բանը, որ ես մտածում եմ, որ հաստատ է, երբ որ դու մարդու հետ առաջի անգամ սկսում ես շփվել, տեսնել, ծանոթանալ, հենց այդ վարքյանը, եթե դուք էներգիաներով չեք բռնում, այդ առաջին վարքյանից զգացվում է, առաջին վարքյանից, ու դու ջոգում ես, որ դու վсё էլ չես կարա այդ մարդու հետ շփվել, զուտ էներգիայի պահով, ոչ թե իր հակածի տեսքի եւ այլն, կարա լրիվ այն տեսքը լինի, որ դու միշտ նայել ես, ասել ես, ես հաստատ sense մարդու հետ չեմ շփվի, բայց դու sense իր հետ սկսել ես խոսալ ու էներգիաներով դուք նենց եք բռնել, որ sense ասում ես հաստատ կարանք։ Իրականում լիքը մարդկանց մոտ խառնվածքները ժամանակի ընթացքում Փոխվում են, այո։ Ու շատ բան դրանից է կախված, որտեվ ինչ որ պահի կյանքի քո ընթացքում կարաս դու լինես էքստրովերտ, ինչ որ մյուս պահին լինես ինտրովերտ, լրիվ քո մեջ փակված, բայց ոնց որ քո մեջ չես կորցնում այդ հատկանիշները ու կարաս ինչ որ մեկին տեսնելուց չունենաս այդ ցանկությունը իր հետ բանանելու, շփվելու, բայց շփվելու ընթացքում կարաս հասկանաս, որ ինքը շատ լավ մարդ է ու դու կարողանում ես իր հետ ինչ որ կոմունիկացիա հաստատես։ Այնքան սիրուն բաներ են դրված, ուզում ենք արտել ուտել։ Բայց մի հատ տեսնում եք ինչքան բազմազան ու ինչքան սիրուն երանգներով են ամեն մեկը։ Իրականում դուր գալիս որ ամեն ինչի մեջ կա розовый։ Да, ну же девочки такие, знаете, розовый цвет нам нравится. Ինձ ահա որ դուր են գալիս այս պալիչկաները։ Վարդագույն թղթով։ Երեխեք, քանի որ մենք սիրում ենք ամեն ինչ երբ բրենդավորված է, ունենք այստեղ սուշի համար փայտիկների տուփիկը, չգիտեմ ոնց ասեմ, նայեք, խնդրում եմ, բրենդավորված, մի հատ ստեղ նայեք։ Իրանց այս պլատոչկաները CJ ու իրանց անձրոցիկի բանի վրա էլ է գրված CJ-ը դե կարակ նայեք։ Wait a second. Look at this. Очень красиво. Մենք այսօր փորձելու ենք տարբեր պոզիցիաներ, փորձելու ենք իրանց բրանչի մենյուից, main մենյուից, նախուտեստներից, բաուները իրանց ռոզվինկի ու սալատիկ ենք, որը կոչվում է շարմայի։
Ասենք մենյուի բազմազանությունը տեսնում եք։ Իրականում տենց ուզում էինք այսօր նախաճաշենք միասին, բայց չհասցրինք, դրա համար իսկ այստեղ նախաճաշը բրանչը որպես այդպեսին տևում է մինչև երեկոյան 5-ը, ուստի մենք հասցնում ենք եւ միասին նախաճաշի մենյուից փորձարկել եւ նախատեսների եւ Երեխեք մեր առաջին պոզիցիան ես դեից մի քիչ օգտվում եմ ֆրանսիական տոստ ենք ուտելու աղի կարամելային բանանով, մասկարպոնե պանրով եւ մեղրամոմով։ Մեղրամոմ Նախ ասեմ, որ իմ համար լյուբոյ սլատկի завтрак դա շատ ծանր է, որովհետև ես вообще դժվար եմ առավոտյան ինչ-որ բան ուտում։ Ալենք, բայց եթե ընդհանուր իրան ուտես, լուրջ օքեյ է։ Քաղցրասերի համար եմ։ Ես կկշտանայի հաստատ ամբողջական։ Ես եմ։ Շեյր արած իդեալական է։ Իսկ ինչ հաշվարկում կարա գաք ու շեյր անեք ու տարբեր պոզիցիաներ, вообще սովորեք մեզնից այդ երևույթը, եթե չեք կիրառում, շատ հարմար է, պատվիրեք լիքը բաներ, փորձեք միասին։ Կան խմորներ, որ սենց որ թաց են լինում ու խիտ քեզ թվում է ինքը հում է, բայց այսա որ ես միշտ պատրաստում եմ։ Ոնց որ Թոմիկն է պատրաստում տորթեր առհասարակ, բայց այսա տենց սովորություն չունի, ինքը սենց վազդուշնի խմոր է, ոնց որ օդա մեջը թողած եթե սարքողներ կան եւ կհասկանան, ու շատ սենց հավես է իրան ուտելը։ Orange salmon, scramble mortadella. Սիրելիներ, ուզում ենք ձեզ հայտնել, որ մենք շատ սոված ենք եւ փորձել ենք արդեն նախուտեսները ու շատ համեղ են։ Առաջինը փորձել ենք խրթխրթան բանջարեղենային չիփսերը գծու մայոյով եւ ծովախեցգետնի պոպկորնը։ Բոժե մոյ, ես սիրում եմ այդ ուտեստը, շատ եմ սիրում։ Հաբանեյով։ Հաբաներոյով։ Այդ երևի թե սոուսն է։ Հիմա այո, աղցանն ենք փորձում։ Հիմա փորձում ենք շաուրմա Կտրատած հավի մսով, մի խոսքով շաուրմա աղցան։ Մենք այստեղ առաջին անգամ ենք իդեպ, միշտ ինչ-որ մարդկանց էջերով, ստորներով տարբեր կարծիքներ որ տես տեսնում էինք, մեր մոտ տպարություններ, որ այստեղ ինչ-որ դիսերտների համար են մարդիկ գալիս, երևի թե չեն բացահայտել այս մենյուն, ու մենք եկել ենք հատուկ այստեղ, որ փորձարկենք մենյուի տարբեր բաժիններից ուտեստներ, ցույց տալու համար, թե ինչքան բազմազան է ու ինչքան համեղ ու ինչքան վարդագույն։ И правда это шаурма. Բայց ոնց է ինչ-որ շատ առողջ շաուրմա ուտես։ Ամենա աղցանա դրա համար։ Չէ, համերից էլ ազգացում երեխեք ջան։ Դուք միշտ որ կոպչանը։ Նի մտածի։ Իսկ չի դարկում ես բաոյի հացը ինչի է վարդագույն։ Հասկանում ենք որ մեր համար է վարդագույն, որտեղ մենք շատ ենք սիրում, բայց ինքը ունի պատճառ։ Բազուկի Դու սպեսիալ большое։ Հացի մեջ բազուկի հավելում կա, բազուկով են ստացել, ես սիրում պուպուշ գույնը։ Անիկեցիկանիկ։ Այնքան փափուկ է, որ կծիկի ձայնը չի լսվում։ Ինչը պլյուս է։ Երեխեք դա очень вкусно։ Իրոք շատ համավատ թարմ համագալի։ Հələ բայց սոուսը գնահատեք էլի։ Ինչպես հասկացրեք, մենք սոուսները շատ ենք կարևորում։ Բաոյով էի խոսել, բաուներով, պես միկրոֆոն բան։ Հաց են ուտում ու տեղում սենց ադբո են լինում, հետո մի րոպեում հեսա գլխից դնեմ բարձին կքնեմ։ Երեխեք շատ ուրախ ենք, որտեղ հասավ այն պահը, որ մենք կփորձենք այս գեղեցիկ սուշիները շատ սիրուն են։ Վարդագույն են։ Երեխեք սաղմոն նարնջով, կարմիր տոբիկով, որը որ սոուսն է, ոնց հասկանում եմ ինքը ներսի հատվածում է, սերուցքային պանիր ու քունջութի սոուս։ Երեխեք, в общем, վրան սիրուն նարինջա դրված։ Կնայեք։ Հիմա արդեն Էս ինչ համով է։ Կյանքս Իմ սուշին ճպած սոյայի մեջ այնքան երկար մնաց, որ վсё, ինքը դարձավ սոյայի հետ կին եւ մարմին, այրուկին մի մարմին եւ այրուկին մի մարմին։ Ահա, կստացի մենք սուշի հետ վերցրել ենք հետաքրքիր ըմպելիքներ ալկոհոլային, իմը pina colada-ի անանասով, եթե գիտեք։ Թոմիկինը հիշում ես Աննա։ Очень вкусно։ Թոմիկինը չգիտեմ ինչա։ Բելինի։ Իմն էլ էսպրեսո եսի ինչա։ Չեմ հիշում անունը, կներեք, բայց էսպրեսո մարտինի։ Էսպրեսո Մալուր մարտինի չէ, շում Բելինի։ Բելինի ակոնը իմը pina colada։ Pina colada։ Do you know what is pina colada? Ախր ինչ որ բոչկա է, բայց շատ մեծ է գլխի շաբա։ Թասուսայի ծաղկունքի համար Ծլենք ծաղկենք զորանանք։ Ծլենք ծաղկենք զորանանք, я это просто всегда говорю, Թոմաս իշացրեց գեղեցիկ։ Я люблю pina colada очень. У меня, я не люблю вообще сладкие вещи, чем всем хахцебаны. Че, ինքդ հետ ֆաշեմ։
Սրա ալկոհոլային համը մի քիչ շատ է, ես այդքանը չեմ սիրում ալկոհոլ։ Իսկ պինա կոլադայի մեջ ոնց որ չի զգացվում այդքան։ Ասում եմ բարև։ Հարցնում։ Յոլա գնալ ասա։ Իդիոտ յոլա։ Երեխեք փորձում ենք հիմա ստեյքը իրանց հիմնական կուտեմ։ Steak. Ой, ребят. Հեղինակային։ Всё так вкусно. Это приятный хама. Այսինքն sense հալ այն մսերից է որ sense հալվում է բերանից մեջ։ Շատ նուրբ է։ Երեխաներ, ինչպես կարելի է դատել մեր սեղանից, մենք ավարտել ենք։ Ահա որ կուշտենք։ Կուշտեն խոսքը չի, ես չգիտեմ ոնց եմ վեր գանալու այստեղից, գոհենք շատ, չէ, անկեղծ։ Գնահատենք։ Երեխեք սուշին դե միանշանակ մենք գնահատում ենք միլիոն из 10. Միլիոն է զիս։ Միլիոն из 10. Потому что это было очень вкусно. Привет, Кан у чипса банջերեղենային 10 из 10. Թեյքը քանի որ մի քիչ շատ էր, ես նոր էի Համար ալանի էր։ Մի քիչ շատ էր այն առումով, որ ես այդքանը չեմ կարող պատվիրեմ, բայց համը ու փափկությունը շատ լավն էին։ Так что երևի թե ես 8-ից 10։ Ես 7 10-ից 8։ Ես 7.5 600։ Թոմ Ես 10-ից 7.5 Ես 10-ից էլի 8։ Հաջորդիվ մեզ մոտ աղցանն է շաուրմա։ Դա առողջ շաուրմա էր հասկանում։ Արդարացված շաուրմա էր։ Ու դու գիտես որ դե չես չաղա։ Շատ թարմ էր։ Երեխեք Այո, պրոստը շատ լավաշ թարմ չկար։ է։ Այն որ ասում է ժինգյալով հաց, առանց հացի։ Բայց իրոք շատ համեղ էր։ Շատ համով էր իրականում։ French toast-ը ես գնահատում եմ երևի թե 10-ից 8, որովհետև շատ քաղցր էր այդ կարամելիզացված Բանանը։ Ո՞նց են ասում այդ Կարամելիզացված։ կարամելիզացված բանան։ Կարամելիզացված։ Ապրես։ Ճիշտ էր։ Բանանը շատ էր իմ համար, բայց համով էր, так что 10-ից 9։ 10-ից 8։ Կարամելիզացված ոչ մեկ չես սիրում։ Բայց ինքը կարամել հենց այդպեսի Հա, շատ սիրում կարամելի է։ համար գժում եմ, բայց որ տենց, в общем, Ребят, найдите логику и напишите в комментариях. Մի խոսքով ես 9 եմ գնահատում։ Տոստը։ Mortadella-ով toast։ Տոստը գնահատում։ Mortadella-ով toast-ը ես նոր ասում եի, որ ես mortadella չեմ սիրում։ Բայց 10-ից 10 շատ համով էր։ Ես իրականում գնահատում եմ 8.5-9, Ես էլ որովհետև եմ ես 9 դու չեմ գնահատում։ կարող напостоянно կուշուց։ Ես 10-ից 10 ես շատ եմ հավանել toast-ը։ 9։ Միլիոն из 10։ Երեխեք բաուն վաու է։ Եղեք բան, վայոյա։ Смотри. Մերոբե մայրս է զանգում։ Բան։ Լրություն։ Համամ։ Աջան։ Դեսես նկարվում է։ Մոմ, ես ինքան կուշտ եմ, խնդրում եմ, մի սարքի տենց համով բան։ Մոմ, շոտ եմ խնդրում, գարնեմ նոյեմ տխրեմ։ Վայ կուտես միջև հասնստում։ Մոմ, ահա որ կուշտ եմ, չես պատկի։ Մենակ ձված եղ մենակ։ Գլազոկ։ Մոմ, ողը կոներ էլի։ Ոյ դե լավ վաղն է կմնա։ Ոչ։ Լավ ժամանակ ենք տանում։ Տանը չեմ։ Լավ։ Լավ։ Բաու։ Քանի որ բաու։ Բաուն վաու է։ Մենք գնահատում ենք իրան 10-ից միլիոն։ 10 из 10 Миллион Миллион 100 из 10 10. много нулей. Երեխեք. Third question arrived. Եվ այսպիսով անդրադարձ կատարելով այս թեմային 21-րդ դարի սպեկտրի տակ։ Ինչ եք կարծում, որքանով սոցցանցերը, սոցիալական մեդիան ունի ազդեցություն առաջին կարծիքների, առաջին տպավորության կարծիքի կազման հարցում։ Միանշանակ ինձ թվում է շատ ակտուալ բան է, երբ որ ինչ-որ մեկի մասին իմանում ես նորություն եւ այլն, միանգամից մտնում ես սկսում ես իր Instagram-ը նայել, հասկանալ вообще ինքը ինչ կյանքով է ապրում եւ այլն, բայց նայելուց հետո իմ մտքում միշտ այն է, որ ես ինձ եմ օրինակ վերցնում, որ ես Instagram-ը շատ ավելի սենց զուսպ եմ, այն առումով, որ կարող է ինձ սիրուն ցույց տամ եւ այլն, ոչ այդքան իրական, ինչ որ ես կամ։ Այսինքն դեռ ոչ մեկ չի տեսնում, որ ես օրինակ կարամ լինեմ էմոցիոնալ։ Ուզում եմ ասեմ, որ իրականում Instagram-ը ու նմանատիպ սոցիալական հարթակները չեն կարող ունենան միանշանակ ազդեցություն մեր կարծիքի ընդհանուր ստեղծման համար վրա, որովհետև մարդիկ այնտեղ իրենց փորձում են միշտ ցույց տան լավ տեսանկյունից, ու դու չես կարող մենակ Instagram-ը նայելով ասել «Վաու, ինչ լավ կյանքով է ինքը ապրում», հասկանալ, որ ինքը իրականում լավ մարդ է, թե չէ։
Երեխեք այստեղ կասեմ մի բան, որը որ միշտ եմ ասում, internet is fake։ Այդ շատ կարևոր է ու հենց տենց էլ կա, որովհետև էլի եմ ասում, ինստան կարա լինի սենց ինչ որ հենց քո ասած այդ կապուտ մազերով աղջիկա, ինչ որ սենց գժոտ մեկնա կամ շատ սենց ստիլնի ֆիֆչկայա, որ չես մտածում ես դու նայում ես, հասկանում ես, որ չէ, երևի մենք չենք կարա շփվենք։ Սոցցանցերում եւ կյանքում բնականաբար նույնպես ամեն մեկն իր համար ընտրում է, թե ինչքանով է ինքը բացում իրան ու բաց մատուցում դիմացինի համար։ Ու այդ կապվածն այս դիմացինը իր մտերիմ ընկերն է, թե անծանոթը ես, ինքը տարբեր շերտերով է իրան բացահայտում։ Ես կարող եմ ընտրում եմ Սոֆիի մոտ ինձ ուրիշ շերտով ցույց տամ, Թոմի մոտ ուրիշ շերտով եւ սոցցանցերում լրիվ ուրիշ շերտով։ Դրա համար ամեն դեպքում դա տարբեր է, հենվել միայն սոցցանցերի վրա չի կարելի, որովհետեւ օրինակ Թոմը իրան լրիվ ուրիշ ձև է ներկայացնում ինստայով, չեմ ասում լրիվ ուրիշ ձև, ամեն դեպքում մի կողմից ու իրան բացահայտել կարելի է։ Սառն եմ ներկայացնում, ոչ մեկ չգիտի, որ ես օրինակ իրականում կենսուրախ մարդ եմ։ Բայց ես օրինակ, չգիտեմ, շատ տարբեր էմոցիաներ եմ այնտեղ ցույց տալիս, կարելի ասել ոնց կամ երևի թե իրոք տենց է, բայց ամեն դեպքում դրա վրա էլ լրիվ չի կարելի անել, որովհետև այնտեղ ես օրինակ տխուր բաներ շատ ցույց չեմ տալիս։ Internet ոչ թե fake է, այլ սահմանափակ է մարդուն ճանաչելու համար։ Երեխեք, եկեք գնահատենք Milf-ը, շատ համով էր, բայց շատ քաղցր էր, բայց ինքը յուրահատուկ բան է, այսինքն որ դու գաք ստեղ ու քաղցր եք ուզում, անպայման սա վերցրեք, որովհետև իր Պադաչյանը նախ շատ լավ է, երկրորդ խիաշունչուց կտրվում ու շատ սիրուն անպայման կնկարեք, կգցեք CJ-ին կնշեք, Թասուսային կնշեք, որ իրանց Թասուսայից եք եկել ստեղ։ Ով որ սիրում է Նապոլեոն, я вам советую 100%. Я գնահատելու Ես երևի թե 9-ից 10-ից 9 Ոչ, 9-ից 10 Գնացինք Ժողովուրդ հատուկ ուզում եմ նշել, որ այստեղ կա takeaway հնարավորություն, ինչը հատուկ չի նման վայրերին։ Չեմ ասում, որ այստեղ fine dining space է եւ այլն, բայց ինքը ռեստորանային, սրճարանային վիճակը, որ այսպիսի տեղերին հատուկ չի takeaway-ը։ Բայց իրանք բացի որ քեզ տալիս են այդ cozy հանգիստ միջավայրը, որ նստես, շփվես, գործ անես եւ այլն, այլ նաեւ գաս իրենց charm անուշ bakery-ից օգտվես եւ վերցնես sense շատ սիրուն փաթեթավորմամբ ըմպելիքներ, սմուզիներ, բոլորը թարմ-թարմ։ Ոսես դուրսես քո համար քայլես, վայելես եւ այս ամեն ինչը Պուշկին փողոցի վրա այսպիսի կոնցեպտը այստեղ շատ պակասում էր։ Ճիճի։ Խրելա որ գնում ենք։ Ուրեմն, քանի որ մեր Սոֆին նկարահանմանը ու շատ ուշանում էր, դրա համար որոշեցինք ամեն դեպքում այս մեր խմիչքները վերցնենք take away։ Եղեք լուրջ եմ ասում, այնքան համով է։ Покажи себя. Это я. Այնքան համով է։ Իմը ինչ որ թթու միքս է։ Իմն էլ։ Ջան, նանինջ, նանա, ավոկադո։ Չեմ հիշում, ոչ ինչ որ Չէ։ Ավոկադո մեղսկով։ Բայց կոլագենով է, տիպը это полезно для մաշկը։ Արա դե Երևանը նախագծած չի եղել, էլի միլիոն բնակչի համար, ինչքան շատ մարդ կա։ Ինչևէ, ինչ ինձ դուր եկավ շատ CJ-ի կոնցեպտում մեզ պատմեցին անձնակազմից, որ ինքը ստեղծված է եղել 3 տրամադրություն ապահովելու համար օրվա ընթացքում, ինչը իրենց մոտ շատ լավ ստացվում է։ Առաջինը late breakfast ասվածն է, որ մարդիկ սովորաբար Երևանյան տեմպի մեջ չեն հասցնում նախաճաշել, որովհետև սովորաբար սրճարաններում, ռեստորաններում նախաճաշի ժամերը սահմանափակ են։ Իրենց մոտ մինչև ընդհանուր երեկոյան 5-ը հասանելի է նախաճաշի մենյուն, ինչը շատ հավես է։ Երկրորդ տրամադրությունը, որ տալիս են, հենց այդ բրանչ վիճակն է, որ գալիս է արդեն լանչ անելու, բայց ինչպես իրենք նկարագրեցին, իրենց հաճախորդների այցելուների սեգմենտը այս ընթացքում շատ sense relax վիճակում է, իրենք չեն շտապում ու իրենց մոտ ստացվել է ստանալ այդ հանգիստ միջավայրը։ Ցեն օրվա ամփոփիչ մասն է, երեկոն, երբ որ դու գալիս ես ու այստեղ հասանելի են նաև կոկտեյլային, թեթև երեկոն օրն ամփոփելու վիճակներ, հնարավոր է լսել լավ երաժշտություն, կազմակերպել ինչ-որ հավես իվենթներ եւ այլն։ Այսինքն օրվա տարբեր ժամերի, տարբեր սեգմենտի այցելուների համար հասանելի են եւ ուտելիք, եւ միջավայր եւ տրամադրություն ու այդ մի տեղում ստանալը բարդ է, բայց ինձ մոտ այդ շատ լավ ստացվել է։ Ու չգիտեմ ինչի Երևանում sense կոնցեպտ չկար, որ համ ունենար այդ bakery-ն, համ ունենար այդ հավես միջավայրը այդքան բազմազան մենյուով, բայց մարդիկ արել են, հալալա։ Երեխեք, ես վերցրել եմ բանան ելակ սմուզի կոկոսի կաթով, շատ համով է իրականում։ Ես շատ եմ հավատում, ես կոկոս չեմ սիրում,
բայց բալանսավորված է։ Չեմ հիշում, թե ես ինչ եմ վերցրել։ Passion fruit, չեմ հիշում ինչ է։ Շատ համով է, որտեվ մեջը չկա ընդհանրապես քաղցրություն ու ինքը շատ թթվաշ է, ես գժում եմ այդ համի համար։ Սարայի հետ շատ համաձայն եմ այն առումով, որ իրանք տարբեր օրվա ժամերին կարողանում են ստեղծեն տարբեր տրամադրություն։ Ահա որ դզում եմ։ Երևանյան։ Երևանի գիշերներում այս գիտարի ուղեկցությամբ եկեք ձեզ հաջող անենք։ Երևանի գիշերներում լուսնի ավսեն է գլորում։ Կտեսնվենք ուղիղ 1 շաբաթից Թասոսայի YouTube-յան ալիքում, Թասոսայի եթերում։ Ամհա